Ջան, բարև բոլորիդ։ Դուք գտնվում եք Ջեքի ինքնալիքում։ Բայց ես եկել եմ վատ լուրով։ Հա, ես հեռանալու եմ YouTube-ից շատ հարգելի պատճառներով։ Չէ, այդ կապ չունի ակտիվի հետ։ Մերսի 50 բաժանորդի համար, որ դուք ուզեք, նաև կարաք հասնեք 60 բաժանորդի։ Հարգելի պատճառներով ես հեռանում եմ YouTube-ից ու չգիտեմ այդ կլինի ժամանակավոր, թե հավերժ։ Եկել էի, որ ձեզ էս ասեմ, էս ամեն ինչը shorts-ով չէր լինի, որովհետև տևելու է մի քիչ երկար։ Մոտավորապես 4 րոպե։ Որովհետև այսօր մենք անելու ենք մեր վերջի խաղը։ Հա, Coyote Escape-ը։ Ու ժողովուրդ, ես ստեղ ունեմ 5360 գավաթ։ Ու իմ արագությունը 2 միլիոն 380 հազար է։ Ստեղ վերցրել եմ 2500 պաբեդան ու ես արեցի возрождение 60 ուռովինից։ Հիմա եկեք փորձենք մի քանի հատ անցնենք մինչև։ Գնացինք։ Այս մի գծով կբռնեմ, կանցնեմ միամիտ դրա։ Ժողովուրդ, ի դեպ, եթե ես վերադառնամ թեկուզ, եթե էլի 100% չի էդ իմ վերադառնալը, մենք երևի նորից կշարունակենք մեր level-ը, որ ասենք, հա, հուսանք կշարունակեմ, հուսանք ես հետ կվերադառնամ։ Քանի օր վիդեոներ դուրս չէր գալիս, գիտեմ։ Ու երևի պատճառը հենց այդ հարգելի պատճառներն էին, որ վիդեո դուրս չէր գալիս։ Ասեմ, որ կոնկրետ ոչ մի բան չգիտեմ, այդ կլինի հավերժ, որ ես YouTube-ից կհեռանամ, այդ կլինի ժամանակավոր, ինձ թվում է կլինի ժամանակավոր։ Որ նեսի պատճառը ակտիվությունն է, չէ, ակտիվություն լավ էլ կա։ Հա, որ դեպս վերջերս իմ ընկեր Վարդանի, այսինքն AMX Սամուրայի YouTube-յան ալիքում ակտիվություն չեմ տեսնում։ Եթե կուզեք, ես իրա վիդեոներին հնարավոր է նույնիսկ մասնակցեմ էլ։ Գնացեք իրա էջին էլ հետևեք, ինքը կարող է արդեն սկսի համակարգչով անել վիդեոները իրա։ Համակարգչով չէ, նոթբուքով սկսի անել իրա վիդեոները։ Ահա։ Անցնենք 300 գավաթը վերցնենք ու այսօր վիդեոն ավարտենք։ Լավ, դե ինչ ժողովուրդ ջան, գնացի։ Կհանդիպենք շատ ուշ կամ չենք հանդիպի։ Ձեր հետ ես էի Ջիվանը։ Հուսամ մինչև իմ վերադարձ կհասնեք 60 բաժանորդի։ Դե ինչ, բոլորիդ ցտեսություն։